Ստիպված եմ թեմայի շեղվել, քանզի հասելիքս վերաբերելու է ամսի 14-ի հետ կապված և քառորդյանականի որ հաջորդ շաբաթը ստիպված եմ օգտվել այս արդից և մեկ հայտարություն անել։ Ամսի 14-ը, հունիսի 14-ը համարվում է արյան դոնորների միջազգային օր և Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնը կազմակերպում է արշավ արյան դոնորության հավաքագրում, արյան հավաքագրում և կոչ եմ անում հայրենակիցներին և ձեզ հարգելի գործընկերներ հանդես գալու ձեր ժամանակ օրվա մեջ ժամանակ գտնելու հանդես գալու որպես արյան դոնոր, քանի որ արյան բավարար քանակության պաշար ունենալը շատ լուրջ առողջապական խնդիր է և ոչ միայն առողջապական, մեր երկրի համար շատ լուրջ ռազմավարական կարևոր նշանակություն ունի։ Ես ինքս լինելու եմ այնտեղ, հանդես եմ գալու որպես դոնոր և ձեզ բոլորիդ կոչ եմ անում հանդես գալ արյան դոնոր և փրկել կյանքեր։ Շնորհակալություն։